که تننم بطیو سیرت سرتون آهایم سیرتانی زرنه دورک زرنه و کسیت اویم کویرس ایم سیروهیس ایم آغاونیس ایم کاتریالس بطیو زیر کانزی ایم گلوخس چوغوف لیت پیچاف ու վարսերս գիշերվան շախերով, իմ պատմուջ անսվաները, զանիկա ինչպես հակնում, ոտքերս լվացները, զանոնք ինչպես աղկոտեն, իմ սիրեկանս իր ձրկ անցքեն երկնցուց, ու անոր համար իմ աղիքս գալարեցավ, ես ելավոր իմ սիրեկանիս բանամ դուրը, ձերքերս զմուրս ու իմ մատերս անտիր զմուրս կաթվեցին հականքը բրնելու տեղին վրա ես իմ սիրեկանիս բացի բայց իմ սիրեկանս կաշվեր գացեր էր երբ անիկակ խոսեր իմ հոգիս նվաղեցա զանիկա փնտրեցի բայց չգտա զանիկա կանչեցի բայց ինձի պատասխան չտվավ Քաղաքին մեջ պտտող պահապանները զիս գտան, զարկին վիրավորեցին զիս։ Պարսպին պահապանները կողս վրա են վերցուցին, ով Երուսաղեմի աղջիկներ ձեզ կերտնցնեմ, եթե իմ սիրեկանս գտնեք, անորս եք թե ես իր սիրով կնվաղին։ Այդ սիրեկանը Հիսուս, որ դուրն է բախում, որ ուզում է գա և քո մեջ բնակվի, որ անունը սեր է, բաց սրտիտ դուրը, բաց սրտիտ դուրը, ընդունիր նրան, Աշխարում կան բազմաթիվ նվերներ, այս զայներիզը թող արթնացնի քեզ ու տանի ապաշխարությունը, այս զայներիզը նվիրում ենք քեզ սիրերիս, և Աստծո սերը թող թագավորի քո սրտում, Եվ աստո խաղաղությունը, որ ամեն մտքից վեր է, թող թագավորի քո սրտում։